Այսօր երևում են երկու միավոր, որոնք նորմալ մտնում են խորհրդարան։ Հենց բավական, սենց ասեմ, շատ չեն զիջում ԿՊ-ին։ Բավական փոքր։ Բավական փոքր սենց մարժայով է ԿՊ-ն դեռ առաջ։ Բայց միասին այդ երկու միավորը արդեն շեշտակի ավել են, քան Մեկը դուք եք, մեկը Հայաստան դաշինքն է, մյուսը Սամվել Կարապետյանի ստեղծվող կուսակցությունը։ Կլինի երրորդը, ես շատ կուզենամ, որ նաև լինի երրորդը, օրինակ, ես չգիտեմ, դեռ միավորներ են ստեղծվել, այստեղ объявка-ն եղավ եւ չկողմնորոշված բավական մի մեծ զանգված կար, այդտեղից մի մասը կողմնորոշվեց։ Ենթադրում եմ, որ մի կտոր մեզանից գնաց, եւ հանգիստ եմ նայում եւ միայն ողջունելի է, որովհետեւ կարեւորը ընդհանուր, այսպես ասենք, թիվը լինի մեծ։